նախ իմ խոսքը ուզում եմ ուղել բոլոր քաղաքական ուժերին եւ ասել, որ սա պետք է դառնա բոլորի օրակարգային հարցը, որովհետեւ սա այն վեհնպատակն է, որը նախ Արցախի փրկության խնդիրն է լուծելու եւ երկրորդը մեր արժանապատվության, մեր պատվի խնդիրն է լուծելու։ Սա նախ եւ առաջ պատվի հարցը։ Ես ուզում եմ դիմել նաեւ մեր պատգամավորներին եւ նրանց ասել, որ դե ֆակտո Հայաստանը վաղուց ճանաչել է Արցախի անկախությունը, որովհետեւ բազմիցս կնքվել են միջ պետական պայմանագրեր, որը հենց վառ ապացույցն է, որ պայմանագրերը կնքվում են երկու պետությունների միջև, հետևաբար նշանակում է, մենք վաղուց ենք արդեն ճանաչել Արցախի անկախությունը։ Սովորաբար նման ճանաչում, այսինքն նման ակտերն ընդունում են երկրի ղեկավարները, գործադիր մարմինը կամ խորհրդարանը։ Բայց քանի որ մենք վստահ ենք, որ Նիկոլ Փաշինյանը, մենք 4 տարի արդեն տեսել ենք, որ երբևէ չի պահել մեր ազգային շահը, ազգային շահի օգտին չի գործել եւ հիմա էլ չենք վստահում իրեն, ուստի մենք դիմում ենք խորհրդարանին եւ պահանջում ենք ճանաչել Արցախի անկախությունը։ Դիմում եմ նաեւ մեր խորհրդարանին եւ դիմում եմ նաեւ մեր իշխանությանը եւ ասում, որ եթե փորձեք ժողովրդին մոլերեսնել, թե եթե մենք ճանաչենք Արցախը, ապա պատերազմը կսկսվի, ապա մենք ձեզ կմեղադրենք, եւ եթե նման սադրանքներ լինեն, մենք ձեզ կմեղադրենք, որ Ադրբեջանի հետ պայմանավորված եք այդ ամենը անում, որպեսզի հարկադրեք ժողովրդին վախի ազդեցության տակ, պատերազմի նկատմամբ վախի ազդեցության տակ հրաժարվել Արցախից։ 30 տարի հարգելի ժողովուրդ, սիրելի ժողովուրդ, 30 տարի քո զավակների արյունն է հոսել հանուն Արցախի, եւ այսօր դա դավաճանությունն է սեփական զավակների նկատմամբ։ Մենք նաև շատ լավ գիտենք, որ սեպտեմբերի 27-ին Արցախը մենք չէինք ճանաչել, բայց պատերազմ սկսվեց։ Այնպես որ թող որևէ մեկը չփորձի մոլերեսնել այդ սարսափներով, այդ վախերով, թե մենք հանուն դրա չենք ճանաչում եւ հանուն ժողովրդի զավակների փրկության է, որ հրաժարվում ենք այդ մտքից։ Դիմում ենք նորից մեր խորհրդարանին, սա Արցախի փրկության խնդիրն է եւ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի այս հարցը մեծ զանգվածայնություն ստանա, եւ կրկնում եմ, եթե հանկարծ այս հարցը զանգվածայնություն ստացավ եւ ժողովուրդը միացավ այս պահանջին, ես համոզված եմ, որ ժողովրդի յուրաքանչյուր անդամի հոգում կա այդ պահանջը, եւ Ադրբեջանը գնաց սադրանքների, ապա մենք գործող իշխանություններին կմեղադրենք, որ դու փոխանցումախաղ եք սկսել Ադրբեջանի հետ եւ նրանց միջոցով փորձում եք լրացնել այս պահանջը։